câteva acești speakeră, da, merg companii și parte tehnă, și locului, cu un paneliu a Celery Masin. Este orice biti, Celery, da, asynchron, cascade, bagare lui framework-a. Մենք իրապես աշխատում ենք երևիթե կոմպանիի ստեղծման առաջօրվանից, այսինքն experience tech ու բավականին շատ problem-ների են հանդիպել, որը հաղթահարել են, դրա համար շատ հետաքրքիր call կլինի։ Սկսենք, Հովհաննես Մրջանյան։ Բարձրացես։ Իմ անունը Հովհաննես է, ինչպես Կարեն ներկայացրեց, ես այսօր խոսալու ենք Celery-ի մասին։ Նախ ծանոթանանք ու ընդհանրապես ով է Python օգտագործել որպես web application կամ օգտագործում կապչունի Django Flask, իսկ ով է օգտագործել Celery-ի։ Ուրեմն agenda-ի մասին խոսանք, սկզբունք խոսանք ընդհանուր introduction Celery-ի մասին, ով չգիտի ով մի քանի բառով, հետո կոմպոնենտների մասից, թե ինչ կոմպոնենտներից է բաղկացած, հետո մի քանի topic-ներ կան, որոնք ես առանձնացրել եմ performance and reliability այդ ընդհանուր թեմայի տակ, հետո ուրիշ topic-ներ availability-ի տակ, հետո ինչ-որ ուրիշ ավելի օգտակար գործողությունների մասին Celery-ով, task scheduler, monitoring ինչպես է կատարվում, մեկ էլ ուրիշ ալտերնատիվ թուլերի մասին։ Ուրեմն նախ ինչ է Celery-ն, Celery-ն դա asynchron task management tool է, ինչպես Կարեն ասաց, որ օգտագործ որ հիմքում ընկած է distributed message փոխանցելը, այսինքն ինքը բաշխատում է distributed messaging broker-ների միջոցով։ Երբ է Celery-ն օգտագործվում, հիմնականում Celery-ն օգտագործվում է այդ web application-ների մեջ հիմնական usage-ը։ Այն ժամանակ, երբ որ ձեզ պետք է ինչ-որ background-ում task-եր անել, օրինակ ինչ-որ մեծ data-ը user-ի կողմից գալիս, պետք է ինչ-որ ապրապուտք անել, որը user-ը պետք չի սպասի այդ ամեն ինչին, կամ ասենք email-ը պետք ուղարկել, կամ ասենք ինչ-որ ենթադրենք comment-ը գրում ձեր system-ը, պետք է հասկանալ այդ spam-ը թե չէ, ցանկացած task, որը պետք չի, որ user-ը սպասի դրա կատարման ավարտին, և մյուս օգտագործումն էլ այդ periodical task-երի համար, այսինքն եթե ինչ-որ կրկնվող task-եր եթե ունեք, այդ դեպքերում էլ օգտագործում։ Ուրեմն Celery կոմպոնենտները, որոնց հիմնական 3 կոմպոնենտից է բաղկացած, որոնց համար կարևոր են աշխատանքի համար, դա Celery application-ն է, որը հենց նույն web application-ն է, որի միջոցով task-ը initiate-ը արվում, այսինքն task-ը, որը պետք է կատարել, initiate-ը արվում Celery application-ի կողմից, message broker-ն է, որին task-ը ուղարկվում է, և task-ը, այդ message broker-ը, ինքը ոնց որ post-ատարի պես բան է, այսինքն task-ը ուղարկում ես, ինքը դնում ես տարբեր դարակների մեջ, ինքը տարբեր տեղեր ուղարկում է այդ message-ները, և Celery server, որը Celery worker-ներն են, որից message broker-ը ուղարկում է այդ task-երը կատարման համար։ Ուրեմն Celery application ինչպես run անել, ես մինիմալ կոդը, որ պետք է գրել, եթե ձեր կոդի մեջ ես Django-ի օրինակով է, երբ Flask-ում բանների համանման կլինի, import եք անում Celery-ին, Celery-ին run ենք անում, տալիս ենք այդ tasks, ինքը namespace-ը, ու հետո broker-ի path-ն ենք տալիս, այդ pyamqp-ն, այդ protocol-ն է, messaging protocol-ն է,
ու ես լոկալոս տեսի բրոկերի մեր հասցենա, որ ուղարկում է բրոկերին։ Ու հետո ապպթասկ դեկորատորով ռան ենք անում, ապպթասկ դեկորատորով define ենք անում մեր task-ը, այս դեպքում մինիմալ ասենք երկու թիվ գումարելու task-ն է ենթադրենք։ Հետո cancel-ն էլ իրան import ենք անում այդ task-ը եւ այդ keyword-ը նայեք delay function get delay ու տալիս ենք պարամետրերը, ինքը արդեն մնացածը անում է։ Ավելի advanced usage Django-ի համար, եթե ձեր Django-ում ունեք application-ներ տարբեր ու այդ ընդունված է այդ ամեն application-ի վերաբերող task-երի համար ունենալ իրանց առանձին tasks folder file-ը եւ այս config-ի միջոցով ինքը auto discover tasks, այսինքն ինքը մտնում է բոլոր ձեր application-երի մեջ, task-երը հավաքում է ու register-ը անում, որպես հետո կարողանանք ուղարկենք delay-ով այդ task-երը։ Ու settings-ից վերցնում է բոլոր այն setting-ները, որ ասենք այդ broker-ի URL եւ այլն Django settings file-ում ենք նշում։ Message broker-ները այդ հիմնական message broker-ները, որ օգտագործում են Celery-ի համար, այդ RabbitMQ-ն ու Redis-ն են։ Ու Celery-ին խորհուրդ է տալիս RabbitMQ-ն օգտագործել, բայց շատ usage Redis-ով է շատ usage-ներ կան, հանդիպել եմ։ Կան նաև ուրիշ experimental Zookeeper, Amazon SQS, նաև այդ message broker-ները։ Message broker-ները ինչ են, իրանք ուղղակի ստանում են ինչ-որ մեսիջներ ու ուղարկում են։ Իրանց գործը մեսիջներ ստանալ եւ ուղարկելն է, այսինքն ու այդ անել հնարավորինս էֆեկտիվ։ Մեսիջ բրոքերը ունի երկու գաղափար՝ producer ու consumer։ Producer-ն է նա, ով իրան ուղարկում է մեսիջները, consumer-ն է ստանում եւ task-երը կատարում են։ Այս Celery-ի դեպքում դա այդ worker application-ը որպես producer-ը օգտագործվում, իսկ Celery worker-ները server-ը որպես consumer։ Նաև message broker-ները ունեն query գաղափար, այսինքն հերթեր, դուք ասում եք ոնց որ այդ դարակները լինեն, որ դուք ասում եք այս message ուղարկեք այս դարակը, այդ consumer-ը այդ լսումը, ասենք consumer-ը անում մենակ այդ query message-ները, այսինքն այդ թողնա բաժանել քո consumer-ները, isolate անել քո consumer-ները ինչ որ task-երի համար։ Այս օրինակը ցույց է տալիս, թե օրինակ եթե ունեք feed եւ web application-ներ ձեր Django-ի կոդում, այս route-ով ցույց եք տալի, օրինակ եթե ունեք երկու հատ queue feeds web, այս ձևով բոլոր ձեր task-երը, որոնք գտնում են feed-ում, կուղարկվում են feeds queue-ի մեջ, իսկ որոնք որ web-ում են, web queue-ի մեջ։ Այս էլ օրինակն է, թե ինչպես է run արվում Celery worker-ները։ -i-ով նշվում է այդ հենց project-ի անունը, որը մենք սարքեցինք այն առաջի սկզբի օրինակում։ Worker-ը դա keyword-ն է, որ Celery worker-ը run-անի, ու հետո կան լիքը արգումենտներ ընդունում, այս դեպքում log level-ը, որ log-ը ինչ level-ով log արվի։ Երկրորդ օրինակում run արվում worker, որը լսում է երկու queue, այսինքն feeds եւ web queue-երը consume արում, երկու worker, երկու queue-ից task-եր կարող են գան այդ worker-ի, worker-ը ընդունում է որպեսի հետո կատարի։ Worker-ը ինքն իրանով spawn անում, այսինքն ծնում է process-ներ, այսինքն worker-ը ինքը կազմակերպիչն է այդ task-երի կատարման, այսինքն իրականում task-երը կատարում են process-ները։ Default-ով ամեն worker, եթե չնշենք այդ concurrency-ա կոչվում, եթե concurrency-ն չնշենք, ինքը ստեղծում է ձեր core-երի, ինչքան ձեր մեքենան core-եր ունի, այդքան process-ներ, բայց դուք նաև կարող եք, եթե ձեզ պետքա նշել հատուկ core-երի քանակը, -c պարամետրով այդ concurrency-ն ակ, թե քանի process եք ուզում ձեր worker-ը run անի։ Հա,
հիմա այտենց խոսանք տարբեր topic-ների մասին, որ advice-ներ եւ best practice-ներ, թե ինչպես կազմակերպել ձեր task-երը, որպեսզի maximum performance եւ հուսալիություն ապահովել։ Առաջինը պետքա task-երը ձեր նարինս փոքր պահել, այսինքն եւ կոդի չափով եւ իր ժամանակը, runtime-ի ժամանակը, այսինքն պետքա ձերս մնալ ինչ-որ business logic-ա եւ այլ մտցնել ձեր կոդերի մեջ, task-ի մեջ, task-ը պետքա ուղղակի պատասխանատու ինչ-որ պատասխանատու լինի, ինչ-որ function եւ ինքը իր հիմնական գործը իրան delay-ով run անելը պետքա լինի, այսինքն մնացած մասը խորհրդատրվում առանձնացնել, որպեսզի ավել complexity task-ի մեջ չմտցնի, որպեսզի հետո դրա մասին խոսանք ավելի շատ։ Երկրորդը դա time limit-ը, այսինքն միշտ խորհրդատրվում ձեր task-երի կատարման ժամանակը իմանալ նախորդ մոտավորապես, որ որպեսի ավելի հուսալի լինի, որ ինչ որ task եթե run-ա լինում, այսինքն ուրիշ ինքը ինչ որ ժամանակ հետո կավարտվի, դուք time limit-ով ասենք նշում եք, քանի վարկյանում run լինելու, քանի վարկյան եք իրան տալիս, եւ այդ ժամանակ հետո ինքը արդեն process-ը ոնց որ սպանում է։ Կա global time limit, խորհրդատրում global time limit-ը օգտագործել, որ բոլոր task-երը by default այդ time limit-ի time limit-ը հաշվի առնեն եւ ամեն task-ի համար իր առանձին time limit-ը։ Այս դեպքում ինչ որ activation email-ա ուղարկում, օրինակ հենց կանչվում է հենց այդ ֆունկցիան, այլ ոչ թե email-ի այդ օգտագործելու email ուղարկելու ամբողջ process-ը ստեղ չի արվում, էլի։ Եթե ժամանակից դուրս գա, process-ը կլինի հետո էլ միանալ, դա process-ը։ Այդ դրա մասին խոսանք, եթե default-ով չի լինի, դու պետք է control անես, բայց այդ դրա մասին խոսանք։ Խորհրդատրում նաև ձեր task-երին արգումենտները մինիմալ data տալ, այսինքն եթե ինչ որ օբյեկտներ ունեք եւ այլ, այսինքն database object ունեք, որը պետք է արգումենտ փոխանցել, ավելի լավ է object-ի ID-ն տալ, այդ object-ը նորից retrieve անել database-ից։ Օրինակ այս օրինակում ենթադրենք պետքա ինչ-որ welcome email ուղարկել user-ին, այս user-ը որպես object է տված, այդ նախ այդ վատը, որ դա ամբողջ object-ը serialize-ը արվում եւ ուղարկվում է broker-ից հետո worker, այնիշ կարելի էր ուղղակի իր ID-ն ուղարկել, ավելի effective է։ Երկրորդն էլ կարող է այդ user-ը արդեն չլինի race condition-ների ինչ-որ չբավարարի, այսինքն user-ը կարող է ասենք ջնջված լինի։ Օրինակ այս ցախ կողմի օրինակում ուղղակի email-ն է ուղարկում user-ին, իսկ աջ կողմում այդ user-ին նորից get-ը անում որպես պարամետր user ID ստանալով։ Ուրիշ վատ բան էլ կարա լինի, երբ որ եթե user ցախ կողմով անեք, օրինակ եթե այս task-ը կանչելուց հետո object-ը ինչ-որ save անեք, բայց հետո այդ արդեն հին serialize եղած data-ն է ուղարկում ստեղ, եւ օրինակ այս save-ից հետո այն պահին, երբ որ task-ը կանչվելա, դրանից հետո ինչ-որ բան ա փոխվել, save արել, դա արդեն ստեղ override կլինի։ Այսինքն միշտ խորհրդատրվում ցանկացած, եթե հնարավոր է data-ն մինիմալ փոխանցել, միշտ մինիմալ փոխանցել։ Մյուս խորհուրդը այդ, եթե դուք ունեք օրինակ քիչ թե շատ այսինքն scale լինող application, որտեղ արդեն ունեք 3 տիպի task-եր, օրինակ task-եր, որոնք պարտադիր չեն, որ արագ կատարվեն, այնպես low priority task-եր, օրինակ
չգիտեմ, notification ուղարկելը, որը կարողա պետքի որ շուտ deliver-նի, պարտադիր չի որ շուտ deliver-ը լինի, եւ ինչ որ միջին priority task-եր եւ high priority task-եր, այս դեպքում ինչ է արված, երեք հատ worker է ստեղծված, առաջին worker-ը մենակ լսում է high priority QE task-երին, այստեղ minus n-ով անունն ենք տալիս այդ worker-ի, օրինակ ինքը 10 concurrency-ով run-ա լինում, երկրորդ օրինակում երկրորդ worker-ը run-ա լինում, ինքը լսում է մենակ high եւ medium priority QE-ը, իսկ երրորդը եւ high եւ medium եւ low, այսինքն ես մեզ թույլ է տալիս, եթե ինչ-որ high priority task է գալիս, բոլոր worker-ները կարան իրան ընդունեն, այլ ոչ թե սպասի մի worker, որ իր աշխատանքը ավարտի, նոր ընդունի։ Իսկ եթե low priority task է, մենակ այս երրորդ worker-ն է ընդունում։ Նաև լավ պրակտիկա է օգտագործել auto-scale feature-ը, դա թույլ է տալիս ձեր worker-ը default-ով run-անել ինչ-որ concurrency-ով, այս դեպքում 7 process-ներով run լինում, իսկ հետո երբ որ load-ը շատանում է, ինքը կարող է մինչև 20 հասցնել, այսինքն եթե load բարձր load-ի դեպքում ինքը նոր process-ներ է spawn-անում ձեր worker-ը, հետո երբ որ load-ը քչանում է, էլ ինքը spawn-ում է այդ process-ներին։ Այս task distribution-ի մասին եմ ուզում խոսալ, ճիշտ ասած այս problem-ին մենք մեր team-ը բլում հանդիպել ենք ու շատ ենք բանը տանջվել սրա ձեռքը, բայց ով որ նոր է սկսել կամ վերջերս է սկսել Celery օգտագործել, կարող է էսի ընդհանրապես այս խնդրին չհանդիպի, որովհետև այս Celery 4-ից հետո էս լուծված է։ Ուրեմն ինչ է արվում առաջ, երբ որ worker-ը երբ որ task-ը գալիս էր worker-ին, worker-ը ու երբ որ բոլոր process-ները զբաղված են, worker-ը հերթով task-երը հերթով ուղարկում է process-ների վրա, այսինքն դնում է հերթում, բայց կարող է մի worker երկրորդ worker-ը օրինակ task-ը արդեն ավարտի, բայց այն առաջի worker-ի հերթում մնացած task-ը սպասի մինչև առաջի task-ը ավարտվի, նոր ինքը սկսի շարունակի իր task-ը անել։ Դրա համար optimization flag-ով optimization fair tense flag կա, որը կարելի է օգտագործել worker-ը run-անելուց, երկու տարբերակ կա՝ optimization fair եւ fast, մինչև Celery 4-ը այդ default-ը fast-ն էր, այսինքն Celery-ն default-ով ասում է, այս այդ դեպքում երբ որ ինքը կանգնում է հերթի մեջ, ինքը ավելի արագ է, որովհետև այն ժամանակ, որ ծածում է հաջորդ task-ը վերջանալուց եւ հաջորդ task-ը սկսելուց, դա մինիմալ է ստացվում, որովհետև task-ը արդեն հերթի մեջ է, իսկ Celery default behavior-ը տենց էր մինչև 4, իսկ 4-ից սկսած, որովհետև շատ արդեն տենց մարդիկ շատ էին դժգոհում այդ fast-ից, որ task-երը սպասում են, չեն կատարվում, այս default-ը դարձավ սա, այսի մի քիչ պատկերավոր ներկայացրել եմ ոնց է կատարվում, եթե ունեք producer task, օրինակ ունեք message broker, որ 8 հատ queue-ը, ենթադրենք Q4-ին եկավ task-ը, ու ենթադրենք worker 2-ը լսում է Q4-ին, ինքը run արած concurrency-ին 5 concurrency-ով, 5 հատ process-ով, եթե optimization fair-ով run եղած, այսինքն եթե բոլոր այս process-ները զբաղված են, ինքը կմնա այս worker-ի մոտ, այս task-ը մինչև մեկը ազատվի, նոր այդ task-ը կուղարկի worker-ին։ Ուրեմն performance եւ reliability summary, որպես summary ասենք, որ հա, պետքա time limit-ներ օգտագործել task-երում, task-երը պահել մինիմալ փոքր, իրանց ժամանակի եւ կոդի չափի տեսակետից, հնարավորինս քիչ data փոխանցել task-երին,
prioritize անել ձեր task-երը եւ համապատասխան worker-ների միջոցով կազմակերպել այդ աշխատանքը, բարձր priority task-երի համար օգտագործել auto scale եւ optimization fair flag օգտագործել worker-ների համար։ Մի հաջորդ topic-ներին անցնելու համար մի փոքր ավելի խորանանք task-ի flow-ի մեջ, թե ինչպես է task-ը իր lifetime ինչպես է կազմակերպված։ Այստեղ այս դիագրամի վրա ավելի լավ նայենք։ Դերի նույն ձև ունենք application եւ ունենք 8 հատ queue-ով broker։ Ունենք այստեղ օգտագործվում է նաև prefetch multiplier setting-ը, այդ էլի salary setting-ը, որը ցույց է տալ, որը ասում է, թե քանի task կարա worker-ը ստանա, քանի ավել task կարա worker-ը ստանա, եթե ինքը զբաղված է, այսինքն ու դա բազմապատկվում է իր process-ների քանակով։ Այսինքն եթե այս worker-ի երկուսի concurrency-ն 5 է, արդեն 5-ն էլ աշխատանքի մեջ են, prefetch multiplier-ի default value-ն էտի 1-ը, ինքը թույլ է տալիս, որ 5 անգամ 1, այսինքն նորից 5-ը task worker-ը ստանա։ Իսկ եթե այդ արդեն լրացել է, worker-ը ոնց որ lock է դնում, այստեղ lock է դնում worker-ը եւ task-ը չի ստանում, մինչեւ համապատասխան ազատ տեղեր չբացվեն։ Process-ը, հա, հետո իրամոտ մնա թե queue-ում, խորչի տրում իրամոտ շատ task բայ, որովհետև message broker-ը հենց broker-ի իմաստն է, որ task-երը ուղարկի, այսինքն եթե task-երը պիտի գան worker-ում մնան, դա շատ մնան, դա effective չի արդեն։ Իսկ դրանից հենց հատերի, ի՞նչ տարբեր է այսօր մեջ, perfect-ի չափը դնել ավելի շատ հավորվեց, ու երկրորդ տարբերակը, երբ որ perfect-ի չափը զրոյի, ի՞նչ տարբերություն։ Ինչ ծոթ ի՞նչ արագ։ Perfect, այսինքն effective օգտագործման համար լավ է, երբ որ ասենք, քանի որ իր ամենաօպտիմալ value-ն 1 է, որ եթե հենց task-ը ավարտվեց, հաջորդը սկսի, որ ինքը ժամանակ չծախսի մի հատ broker-ից էլի task վերցնելու համար, այսինքն եթե դուք ուզում եք արագության վրա հիմնված, ինքը միշտ մի հատ task սպասի հերթի մեջ լինի worker-ում։ Օպտիմալ քանակը 1-ն է, դա։ Իսկ անվերջի դեպքում ուղղակի որտեւ եթե օրինակ ձեր task-երը շատ արագ են գնում, ասենք երկու մի վարկյանում կամ մի վարկյաններ են տևում, այդ դեպքում կարողա դուք այդ prefetch multiplier-ը սարքեք օրինակ 50 կամ ինչ, որ այդ արագությունը կարողanak ավելի task-երի արագ կատարելը ավելի օպտիմալ լինի, թե չէ այդ ստացի կատարեց, հետո մի հատ եկավ, այսինքն այս էֆեկտիվը միշտ հա, էֆեկտիվը միշտ չի որ մեկնա, միշտ ձեր եղած հիմնական դեպքերում այդ մեկա, որ ինչ է, salary default value-ները թողած են նպատակով, որ ձեր մոտ խնդիրներ չառաջանան, եթե դուք ինչ որ ասենք, հա, շատ արագ կատարող task-եր եք բանանում, այսինքն եթե ձեր task-երը շատ արագ են, դուք պետք է այդ setting-ների հետ խաղաք, էլի, default setting-ների։ Ենթադրենք, բոլոր process-ները զբաղված են, հիմա թի երբ է օրինակ ենթադրենք P3 process-ին ավարտվել T1 task-ը, մեր մոտ եկավ, այդ task-ը դեռ մնում է մեր queue-ում, queue-ում մնում է այնքան ժամանակ, մինչև մեր worker-ը չուղարկի acknowledge flag, այսինքն acknowledge նշանակում է ամեն ինչ արդեն ստացել են, բայց worker-ը չի ուղարկում acknowledge flag-ը, քանի դեռ task-ը չի սկսել կատարվել, հենց task-ը կատարելուց առաջ ինքը acknowledge flag ուղարկում է, դա default behavior-ն է։ Բայց հա, այդ դեպքում հա, այսի default behavior-ն է, հիմա խոսանք, թե ոնց կարելի է default behavior-ը փոխելով ավելի
high availability ստանալ ձեր task-երի համար։ Այդ առաջի topic-ը, որ ուզում եմ խոսամ, այդ idempotency-ի մասինն է task-երի։ Ինչ նշանակում է idempotency-ը, այդ որ task-երի ցանկացած նույն task-ը ցանկացած անգամ կատարելուց հետո ոչ մի side effect չի լինում, այսինքն դուք կարող եք հանգիստ այդ task-ը անդադ կատարել ու չմտածել թե ինչ որ բան վատ կլինի դրա պատճառով, բայց այդ դրան շատ դժվար է հասնելը, օրինակ եթե ինչ որ տարբեր սերվիսներից եք օգտվում, որոնք հնարավոր չի ինչ որ բան հետ բերել կամ rollback անել, այդ դեպքում դժվար է հասնելը, բայց եթե հասնում եք, թույլ է տալիս օգտագործել axlate flag-ը եւ retry-ները։ Ինչ առնչանակում axlate-ը, եթե հիշում եք անցած օրինակում acknowledge ուղարկում էր ուղարկելուց առաջ, այս process-ը ոնց որ ցածենք ժապավեն է, ամեն ժամանակի մի հատվածում մենակ մի task-ը կատարվում, այդ task-ը հենց եթե acknowledge flag-ը դրած է, message broker-ին acknowledge flag-ը ուղարկվում է ոչ թե սկսելուց, այլ ավարտելուց հետո, հենց task-ը ավարտվում է այդ ժամանակը ուղարկում։ Այդի ինչ է թույլ տալիս մեզ ստանալ, որ եթե ինչ-ինչ պատճառներով ձեր seller-ի worker-ը down գնա, անջատվի կամ ինչ որ power failure-ը լինի, եւ task-ը կատարման task-ում լինի, այդ task-ը դուք չեք կորցնի, այլ կարանակ message broker-ը հետո նորից կուղարկի։ Message broker-ը սպասում է այնքան ժամանակ, մինչև acknowledge flag-ը գա, նոր ջնջում է task-ը։ Իսկ եթե իր message broker-ը նաև գրանցում է consumer-ներ իր մոտ, այսինքն ինքը գիտի, որ այս worker-ը իր consumer-ն է, եթե տեսնում է իրան consumer-ը shutdown-ա եղել, այսինքն ինչ որ չի աշխատում, ինքը նորից փորձում է task-ը ուղարկել արդեն նոր worker-ի, որը կլսի այս queue-ին։ Հա, այս late acknowledgement-ը թույլ է տալիս high availability ապահովել task-երը չկորցնելու նպատակով։ Նաև մի ուրիշ բանի կարելի ասել idempotency-ով, եթե seller-ին թույլ է տալիս task-երը retry անել, այսինքն դուք եթե ինչ-որ օրինակ այս օրինակում Twitter-ի ստատուսը update-անում, եթե ինչ-ինչ պատճառներով, չգիտեմ, login error կամ ինչ-որ fail, ինչ-որ exception-ա գցել, դու կարող եք իրան հանգիստ retry անել, այսինքն եթե դուք չեք մտածում ոչ մի side effect-ների մասին, կարող եք task Հա, հեսա հաջորդ, հա, էդ էլ կարա լինի, կարա անդադ retry-ը, անդադ exception գցի, դրա համար ունի seller-ին ունի մի քանի attribute-ներ, որ կարելի է օգտագործել retry-ի համար։ Այդ միանգամից after retry for-ը, օրինակ նշել այն exception-ները, որի դեպքում ինքը ավտոմատ պետք է after retry անի, այս retry back-off-ն է ձեր ասած դեպքում պետք գալիս, retry back-off-ը ինքը exponential է, այսինքն սկզում մի վարկյանից է փորձում, հետո fail-ը 2, 4, այսինքն ինքը exponential թույլ է տալիս exponential շատացնել ժամանակը, որ անդադ նույն error-ը չստանաք։ Այս retry jitter-ն էլ էտի պատկերացրեք, եթե ինչ-որ service մահաց մեռել է ու բոլոր task-երը fail-ն լինում այդ պահին, եթե back-off-ը նույնիսկ դնես, էլի ասենք մի վարկյան հետո լիքը task սկսելու է run լինել, հետո երկու վարկյան հետո, այս retry jitter-ը ինքը randomness-ը ավելացնում ձեր back-off period-ի վրա, որ օրինակ մի վարկյան plus random ինչ որ millisecond-ներ, որ ամեն մի task հաջորդ անգամ run-անելուց էլի load-ը բոլոր task-ին միանգամից run չլներ, եւ max retries-ն է, դա այն թե քանի հատ retry անելուց հետո էլ չփորձի task-ը retry անել։ Մյուս topic-ը rate limit-ներն են։ Այդ
rate limit-ները թույլ են տալիս ձեզ նշել, թե այդ task-ը միաժամանակ քանի, ասենք, ժամանակի տվյալ միավորի ընթացքում քանի հատ այդ task-ից կարա run լինի։ Այս դեպքում 5 rate limit-ը 5, այսինքն մի վարկյանում 5 հատ այս task-ից ավել չի կարող լինի, եթե 5 հատը լրացել է, ինքը սպասում է մինչև ժամանակը անցնի։ Բայց էսի պետք է գալիս, երբ որ դուք ինչ որ external API-ներ եք օգտագործում, որոնք ունեն rate limit-ներ, եւ դրանով կարող եք control անել, բայց այս սրա downside ունի, այս rate limiting-ը, որ ինքը rate limit-ը դնում է worker-ի վրա, այսինքն եթե ձեր task-ը մի քանի worker-ա consume անում, այս եթե 3 task-ա consume անում, 3-ն էլ այդ 5-ի 3-ը առանձին են այդ limit-ը պահում, այսինքն այդ դեպքում կլինի 15-ը վարկյան։ Դրա համար էսի այդ դեպքերում, եթե ինչ որ կարևոր rate limit պետք է պահել, խորհուրդ է տրվում մի հատ worker օգտագործել այդ task-ի համար, որ կարողanak control անել։ Մյուս topic-ը այդ memory management-ն է։ Որոշ դեպքերում ձեր task-երը ինչ որ օգտվում են ուրիշ third party library-ներից, որ կարող են ինչ որ memory leak-եր ունենան։ Մենք էլ այդ խնդիրն ունեցել ենք, այս էլ խնդիրներից որ մենք արդեն տանջվել ենք։ Այդ դեպքերում Celery-ն թույլ է տալիս ձեզ օգտագործել mask tasks per child կամ այս արդեն 4-3 վերջի վերսիայում max memory per child setting-ները, ինչ նշանակում, որ եթե ձեր process-ը, օրինակ max task per child-ը եթե 100-ը, ձեր ամեն process, եթե 100-ը task-ա կատարում, worker-ը իրա փոխարեն մի հատ ուրիշ process-ա բարձրացնում եւ այդ process-ը անջատում է։ Նույնն memory-ին, եթե memory max memory per child-ա դրած, եթե memory usage-ը այդ process-ի բարձրանում է այդ limit-ից, ինքը նորից փոխարինում է այդ process-ին։ Որպես summary, high availability ապահովելու համար նաև կարող ենք օգտագործել RabbitMQ-ն, թույլ է տալիս mirrored queue-ը օգտագործել, այսինքն եթե ինչ-որ queue down գնա, միշտ իրա mirror-ը կա, նույն ձև Redis-ը ունի replication, որ կարելի է դրան հասնել։ Պետք է փորձել idempotent task-եր ունենալ ու օգտագործել axlate կամ task-ի retry անելու մեխանիզմները, rate limit-ներ, որ եթե օգտագործում եք external API-ներ, եւ memory միշտ control-ի տակ բալ, որ memory max memory այդ բաները օգտագործելու։ Max limit-ը որտեղ? Retry-ի մեջ, էս է կարճ։ Չէ, այս memory limit-ը։ Memory limit-ի ժամանակ նորից է չէ, memory leak-ի ժամանակ, չէ, task-ը ավարտվում է, այս թույլ է տալիս task-ը ավարտվի, հետո եթե ամեն task-ը ավարտելուց հետո ստուգում է, եթե կամ task-երի քանակն է գերազանցում, եթե գերազանցում է կամ memory usage-ը գերազանցում է ձեր դրած սահմանը, նոր փոխարինում է, task-ը ավարտվում է նորմալ։ Ուրիշ օգտակար Celery այդպես օգտագործումներ, դուք կարող եք միշտ task-ը run անել apply async keyword-ը օգտագործելով, այսին delay-ը նույն ֆունկցիան է, ուղղակի countdown-ը 0 է, ինչա թույլ տալիս, որ task-ը run լինի ոչ թե այսինքն ոչ թե միանգամից run լինի, այլ տվյալ վարկյաններ հետո, այսինքն ինքը task-ը worker-ում սպասում է, մինչև այդ countdown-ը ավարտվի, նոր կատարվի։ Եթե օրինակ ինչ որ reminder email-ներ պետք է ուղարկեք կամ ինչ որ ժամանակ պետք է անցնի, ես կարող եք օգտագործել։ Մյուսը դա task-երի chain անելու
մեխանիզմն է, որ դուք կարող եք մի քանի task կապել իրար հետ եւ օրինակ այս դեպքում multiplier ֆունկցիան է, որը երկու տիպ բանապատմա եւ add-ն է, ինքը add-ը կատարած հետո result-ը, որը վերադարձվում է, որպես պարամետր ուղարկվում է այդ հաջորդ function-ին, ու ինքը արդեն task-ը կատարում է վերադարձած արժեքի ու իրան տված արժեքների համար։ Այդտենց link-երով կարելի է իրար հետ մի քանի task-եր կապել։ Էս էլ է շատ օգտագործվող մեխանիզմ։ Մյուսը այդ task scheduler-ի մասին, այդ celery bits, celery-ն ունի մի հատ մոդուլ, որ կոչվում է celery bit, ինքը թույլ է տալիս կրկնվող task-եր define անել, որ օրինակ պետք է ինչ-որ 30 վայրկյանը մեկ գործողություն անել, կամ նաև կա cron tab-ի scheduling մեխանիզմն կարելի է օգտագործել, որ օրվա այսին ժամին կամ շաբաթը երկու անգամ ինչ-որ task-եր run արվի, այդ նույն ձև ինքը ուղարկում է message broker-ին, broker-ը ուղարկում է server-ին, այսինքն ինքը առանձին celery bit-ը առանձին որպես server կարա աշխատի։ Մյուսը monitoring-ն է, այս flower-ը կոչվում, ինքը այս մի հատ հայ տղա է սարքել, բավականին պոպուլյար է, իրան մենք ինքը ասում է, որ իր անունը պետք է flower-ը ա, ինքը flow bar-ից է գալիս, flow որպես հոսք, բայց մենք իրան միշտ flower ենք ասում, ինքը ինքը թույլ է տալիս շատ հարմար թույլ է, տեսնում եք բոլոր worker-ները, իրանց ստատուսները, քանի հատ task-ը run եղել, ինչ QA-ը ա լսում, կարող եք անջատել, միացնել worker-ները, նաև ամեն worker-ի թե որ ինչ task-եր ա ստացել, ինչ task-եր ա complete արել, ստեղից ամեն կարող եք նաև իրա concurrency-ն շատացնել, այսինքն process-ներ կարող եք շատացնել, քչացնել հենց այս tool-ի միջոցով մի անգամ։ Ինքը բավականին հարմար է, մենք օգտագործում ենք ու հիմա երևի seller-ի օգտագործողների մեծ մասը իրան օգտագործում են։ Limitation-ների մասին խոսանք։ Seller-ին հա այդ ամենա երևի painful բանը, որ ինքը after reload չունի, այսինքն եթե ինչ-որ բան ձեր կոդում փոխվում է ձեր task-երի մեջ, դուք պետք է իրան seller-ի server-ը restart տաք, ու ինչ-որ ձևեր ոչ dog-եր բաներ օգտագործելով հնարավոր է հասնել, բայց out of the box support after reload-ի չունի։ Երկրորդ limitation-ը, որ էլի հնարավորություններ առաջացնում է, այդ rate limit-ների, այդ որ ինքը հենց task-ին չի կպած, այլ կոնկրետ worker-ին է կպած եւ էլի ցես մի քիչ անհարմարություններ է պատճառում։ Եվ easy to get lost, ինքը սկսնակների համար մի քիչ բարդ է, իրան հեշտ է ինչ-որ բաների հանդիպելը, դժվարությունների հանդիպելը ու ինքը շատ մեծ ամեն support ունի համարի ամեն ինչի, ուղղակի պետք է իրան ճիշտ գործածել ու դրա համար ինքը competitor-ներ ա ձեր վերը, որոնք հենց շեշտը դնում են, որ իրանց շատ հեշտ է run անել, simple-ա, lightweight-ա, օրինակ հիմնական միա competitor-ը dramatic-ն ա, ես իրանց ճիշտնած ոչ մեկը չեմ օգտագործել, բայց էլի ամեն ինչ որ նայելով բավականին էլի պոպուլյար է։ Այս վերցրել եմ հենց դրամատիկի սայթից, որ այս դրամատիկը համեմատել է բոլոր feature-ները, որ ունեն իրանք, Celery-ն եւ մյուս tool-երը, բայց օրինակ գրելա, որ գրածա, որ reliable delivery չունի, հենց ասենք seller-ին, բայց այդ հետո նշածա, որ դա default-ով չկա, այսինքն կարելի է ինչ-որ բաներով նենց անել, որ reliable լինի, օրինակ by default dramatic-ում այդ late acknowledgement-ը
enable արածա, այսքան ինքը միշտ ենթադրում է, որ դու hide and pull-ն task-եր ունես։ Մի խոսքով, միակ, հա, լավ բանը, որ նկատեցի, այդ auto reload-ն է, որ իրանք ունեն։ Բայց եթե ժամանակ ունեք, կարող եք փորձեք նաև այսի։ Վերջ, այսքանը։ Շատ շնորհակալություն, հարցեր։ Միացած հարցը դեպի։ Ուրեմն, Սելերին աշատ է տարբեր մեսիջ բրոքերների հետ, ու ինչ-որ բաներ է պահանջում մեսիջ բրոքերների, սա տեսականորեն։ Այսինքն, օրինակ, որ ընդունելու flag պետք է ստանա, այսինքն, երբ որ ես մտածում, ասենք, չափատկիրակի մեսիջ բրոքեր գրեմ, եթե ես ուզում Celery հետ compatible լինեմ, то есть այդ մասը ոնց է, ասենք, RabbitMQ-ում ասում է, այ ես ես API ունեմ, Celery ոնց ուզում ես օգտվի, իսկ Redis-ը ասում է, ես էլ sense ունեմ, թե ինչ-որ standard կա, որ ասենք, թե message broker-ը պետք է աշխատի sense։ Մտած շուտ բան կա։ Թե Celery-ն ասենք, հատիկ-հատիկ բոլորի համար ասենք, թե բան է գրած, plugin-ներ կամ whatever, ասենք, ինչ-որ integration mechanism։ Չէ, չէ, տենց Celery-ին տենց limitation-ներ չի դնում, դրա համար միջև հիմա տենց շատ message broker-ներ հետ սպորտ ունի, հիմնական այդ RabbitMQ-ն Redis-ն է, Celery-ն ինքնա փորձում հարմարվել այն մեթոդներին, որ օգտագործում օրինակ Redis-ը acknowledgement-ի կամ բանի համար։ Ու կա նաև այդ ոնց որ նշեցի Zookeeper ու Amazon SQS support, ու նաև նկատեցի, որ Kafka-ի վրա են աշխատում, այսինքն իրանք ամեն մի message broker-ին հատուկ ոնց որ implementation են անում, հա։ Այդպես։ Որժների հետ կապված, ոնց ասենք, դեռ կարող ենք մի քանի թվեր կճեմ ունենան, որպեսզի արդեն task-ը կբաշեն դիանց մեջ, համապատասխան լոգիկա, բայց հիմա նայեք, sense մի բան նաև, ոնց ասենք, որ նույն worker-ի մեջ կա մի քանի task միաժամանակ տեղի ունենա, չէ՞։ Այսինքն հիմա worker-ը ինքը իրանով իմաստ, այսինքն ոնց ենք էլի բաշխել ունենց, որ օպտիմալ քանակ ստանանք, այսինքն worker-ը ճիշտ քանակ լինի ու դրանց մեջի task-ը ճիշտ քանակ լինի, որ maximum, ասենք, performance-ը ստանանք։ Այդ շատ ինդիվիդուալ բան է, բոլոր կոմպանիները այդ բանին հասնելու համար իրանք տարբեր բաներ են փորձում, այդ մի մեթոդը այդ high, medium, low priority worker-ներ ունենալն է, այդ բայց շատ ջեներիկ է, այդ պետք է դի փորձելով անթատ բան անել, որ ասենք ձեր քանի task ունեք, տեսնեք ինչքան է, երբ է run լինում, երբ է deliver լինում, անթատ այդ լավացնելու բան է, էլի կատեղ ունի անթատ։ Մի worker-ը աշխատում է իրականում մի process-ա, չէ՞ ինքը, այսինքն։ Թե ոնց է, այսինքն դե որովհետեւ հիմա բավարշե Celery-ն աշխատանում մեր գլխավոր բանից մեկն է նա, որ մենք Python-ում իսկական դե multi threading չկա, չէ՞ դե։ Հիմա worker-ը ինքն է իրանով դե առանձին process, չէ՞, բայց այսինքն շարքում worker-ի մեջ աշխատող զուգահեռ process-ները իրականում մի process-ի մեջ են։ Չէ, worker-ը ինքը առանձին process է, բայց իր հերթին process-ներն էլի առանձին իրանց process-ներն են run լինում։ Եթե դուք առանձին մեքենա լինեք։ Worker-ը կա, հա։ Process-ները ինքնին մեջ տեղի ունեցող task-երը էլի իրաց առանձին են լինում։ Worker-ը ինքը կազմակերպում է task-երը, որ process-ներին ուղարկի, worker-ը ինքը առանձին run լնող ոնց որ մոդուլ է ու ինքը ծնում է ոնց որ process-ներ ու ուղարկում է այդ task-երը process-ներին։ Այսինքն, եթե դուք concurrency 5-ով worker run անեք ու եթե հթոփ անեք, տեսնեք որ 6 հատ process-ը run լինի։ Մի հատը worker-ն է, մի հատը այդ 5 հատ process-ն է։ Լավ, բարև ձեզ, ես Վլադն եմ, ես այն մարդն եմ, ով կանգնած է ձեր ու պիցայի միջև, նենց որ դուք կարաք հանգիստ ինձ ատեք։
Իսկ ինչի մասն եմ խոսալու այսօր, խոսալու եմ data class-երի մասին, իրանք շատ հարմար բաներ են Python-ում ստեղծած, եկեք նախ define անենք խնդիրը, քանի որ ես ժամանակը քիչ է արագ եմ անցնելու, հետո վերջում կարող հարցեր տալ։ Define անենք խնդիրը, պատկերացնենք ունենք sense մի հատ բան, ունենք մի հատ class, որը ներկայացնում է sense location-ը, ունի longitude, latitude, altitude, name, այսինքն ինչ-որ bunch of attribute-ներ ու վերջ։ Այսքան բան, չնայած պարտադիր չի, որ հենց այսքանով, այսքանից բաղկացած լինի, բայց ուզում եմ ձեզ նկարագրեմ մի հատ օբյեկտ, որը ունի ատրիբուտներ։ Ինքը value object-ն է, իր մեջ պահելու է ընդհանրը value-ներ։ Այդքան բան, ուրիշ ոչ մի բան։ Hashtag access-ի համար, այսինքն ուրիշ դեպ ձեզ ասեմ, եթե մենք ունենք 2D plane ու ունենք կետեր, մենք ունենք ինչ-որ մի հատ point class, որ ունի x, y ու դրանցից լիքը։ Կամ մի հատ էլ ուրիշ use case, պատկերացեք գրում եք API-ի wrapper, որից ինչ որ տեղից download եք անում data-ը։ Այդ data-ն բաղկացած է 6724 field-ից, ու դուք պետք է մի հատ sense class սարքեք բաղկացած այդքան հատ field-ից, որ map եք անելու մեկը մյուսին։ Ու հաճելի չի գրել ամեն անգամ մի հատ init-ը գրել, հա, այդքան հատ field-երով plus դրան self-ին ուղղակի վերագրումներ անել։ Այդ hatch լավ չի։ Բացի ամեն ինչը, լավ, ասենք այս ամեն ինչը գրեցինք։ Դրանից հետո sense մի հատ խնդիր կա։ Մենք ունենք այդ օբյեկտը, տպում ենք ու այդքան էլ հարմար բան չի տպում։ Հիմա չգիտենք, այս ի՞նչ է, location object-ը։ Եթե ձեզանից ինչ-որ մեկը կա, որ կարասի 0x02c6310-ում ինչա գրած, խնդրում եմ եկեք ինձ սովորացրեք, ոնց եք դուք դա անում։ Եթե չէ, մենք այս կոդին պրոստը կավելացնենք եւս մի հատ տող, wrapper-ը, որը կտպի մի քիչ ավելի մարդավարի մեր ուզած data-ն ու կերևը։ Բայց պատկերացեք ինչ ստացվեց։ Ստացվեց, որ մեր մոտ attribute-ները գրած են init-ի արգումենտներում, գրած են վերագրման ժամանակ, գրած են wrapper-ում, ու կարա գրած լինի նաև str method-ում, տենց շարունակ, որոշակի method-ներում, որից ասենք այս տիպի class մի 20 հատ գրելուց հետո ես խելագարվում եմ պրոստը։ Դրա համար մենք ասում ենք, որ ես գիժեմ։ Դե պատկերացեք, դուք դրանից շատ ունեք։ Այսպես իմ օրն եք ընկնելու, real, եթե մի քիչ ավելի լուրջ ասեմ, API-ների wrapper-ներ գրելուց, ժողովուրդ, եթե դուք մեծ integration-ի software-ը գրում, որը integrate-անում լիքը տարբեր API-ների հետ, դուք ունենում եք այս վիճակը։ Real ձեր մոտ լինում անենց, որ ուզում եք աշխատեք ոչ թե dictionary-ների հետ, ոչ թե tuple-ների հետ, այլ օբյեկտների հետ, մարտավարի օբյեկտների հետ, փոխանցենք ստանանք եւ այլն։ Ոնց է դա տեղի ունենում, ունենալով value object-ներ։ Ես չեմ խոսում այն օբյեկտների մասին, որոնք ունեն method-ներ կամ այդ նույն օբյեկտները, որոնք ունեն method-ներ։ Method-ների մասին абсолютно այս սրա հետ կապված չի։ Բայց ի՞նչ անենք։ Ոնց որ ծրագրավորում ենք, ոնց որ ամեն ինչ օգտվում ենք հրաշքներից, հա, աղոթում ենք ու ստանում ենք ես մի հատ բան։ Python 3.5-ից սկսած ավելացավ type annotation-երը։ Իրանք պարտադիր բաներ չեն։ Մենք բոլորս գիտենք, որ Python-ը dynamic programming language-ը, այսինքն տիպիզացիա չկա, կա տիպիզացիա, բայց մենք դրանից չենք օգտվում, լավ sense ասենք, բայց կարող ենք այդ annotation-ներ ունենանք։ Այսինքն ասենք, որ մեր long-ը float-ա, longitude-ը float-ա, latitude-ը float-ա, altitude-ը float-ա, ինչքան անհետաքրքիր է սա, ու name-ը string-ա։ Sense մի հատ բան ենք հայտարարում, ասում ենք, որ location class-ը ունենալու է sense attribute-ներ։ Բոլա բադրանցից ոնց է մնացած ստացում այս magic data data class մոդուլից իմպորտանելով data class function-ը։ Ինքը decorator-ը իրականում ոնց պարզ է, հա, magic չի։ Ինքը դրանից սարքում է հետեւյալը։ Ինչ է անում։ Ձեր համար դնում է init-ը, որպես իր առաջին արմենտներ դնում է init-ը, ոնց որ մենք գրել ենք, դնում է wrapper-ը, ոնց որ մենք գրել ենք, եթե իհարկե դուք սահմանել եք իրանց համար, միջացրանք default value-ն են, դնում է magic equal method-ը, որը ձեր համար կհամեմատի նույն class-ին պատկանող երկու օբյեկտները որպես tuple-ներ, դնում է order-ը, այսինքն order-ի դեպքում մանը less than, մանը greater than եւ այլն, բոլոր այս magic method-ները, ու ամենակարևորը ձեր համար սահմանում է hash function-ը, այսինքն ձեր օբյեկտը դառնում է hashable։ Քանիսն են ձեզանից class գրելուց hash function-ը implement արել, թող ձեր բացասնեն, շատ քիչ մասը, չէ, real տենց է, ժողովուրդ, այսինքն լցոնումներ չանես, տենց այ նա չի որ բարձա հեշը մեզ շատ է պետ գալի, բայց հանկարծ եթե դուք ուզենեք ձեր օբյեկտը որպես dictionary key օգտագործեք, բարի գալուստ թեշերի աշխարհ, դուք չեք կարա դա անեք, եթե hash function-ը implement չանեք։ Իսկ դա ձեր տեղը անում է data class-ով սարքած class-երը, օբյեկտները դինամիկ են, այսինքն հնարավոր է իրանցում դինամիկ attribute-ներ ավելացնել։ Այս օրինակը, որ ձեզ ցույց տվեցի, մանը բացի այս 4 attribute-ից կարող ունենanak նաև custom attribute-ներ, մենք ինքներս ավելացնենք runtime։ Իսկ ինչ եթե չենք ուզում։ Այս class-ը պետք է ունենա այսքան attribute-ներ ու վերջ։ Վերջ։ Դնում ենք վերջը frozen-ը true, այդքան բան։ Default-ը frozen չի։
դոկումենտացիայի լինքը վերջում կա, կարաք նայեք, տեսնենք ինչ կարանք անենք հավեսով իրարեն։ Այն մեր կլասը, պրոստը սահմանելով data class-ով, մենք ունեցանք հնարավորություն, հա, նաև արգումենտներ տալով default value-ներ, հա, altitude-ը ասենք 00 է, name-ը դատար կա, init-ը կար ինչ-որ location, համապատասխան կոորդինատներում, ու երբ որ իրան տպենք, քանի որ wrapper-ը արդեն implement-եր արած մեր կողմից, դուք ունեք սենց սիրուն սարկած մի հատ representation։ Ինչքան լավ է, դե պատկերացեք, որ 4 attribute-ի տեղը դուք ունեք շատ մեծ քանակով attribute-ներ, ու դուք այդքան կոդ չեք գրում ուղղակի։ Կոդ չգրելը բացի ալարկոտությունից ժողովուրդ, նաև իրանից ենթադրումը մեծ ֆայլի ծավալ, մեծ parsing եւ այլն, այնտեղ internal processing։ Նենց չի, որ ձեր օբյեկտը մեկը չի ունենում այդ attribute-ները, բայց parsing-ի վրա դուք մանրած ժամանակ եք ծախսում։ Ինքը internally set անում այդ ատրիբուտները կամ slots-ում կամ dict-ում մանը class-ի ու այդքանով բրծնում է։ Տեսնենք էլ ինչ կա, ես չեմ հիշում սլայդերի կառուցվածքը։ Հա, մենք կարանք մի քիչ ավելի բարդ բան գրենք։ Մենք տեսանք այստեղ, որ բոլոր մեր ատրիբուտները wrapper-ում հայտնվել են։ Իսկ ով ասաց, որ մենք ուզում ենք բոլոր ատրիբուտները wrapper-ում հայտնվեն։ Մենք ուզում ենք սահմանափակենք իրան։ Շատ լավ։ Data class-ը դրա համար ունի հատուկ field, ցենց հասկացողություն մի հատ։ Tool-ը տալիս անել field-երի customization, class-երի customization-ի փոխարեն, տալ, որ ինքը wrapper-ում չի մասնակցում, իր default value-ն դատար կա այս դեպքում, եւ իր բոլոր attribute-ները նույնն են, ինչ որ data class-ին է։ Այսինքն ինքը կարող նաեւ չմասնակցի init-ին։ Խնդիր չկա, դուք տվել եք, որ ինքը կարող ունենա այդ attribute, բայց init-ով չի փոխանցվելու, այլ դի հետո ինչ որ ձև փոխանցվելու է։ Այս դեպքում տեսեք, նույն օբյեկտը տպելուց պրոստը name-ը չմասնակցեց manner representation-ի մեջ։ Այսքան բան։ Հնարավորությունը առաջանում customization-ի։ Ինչա տեղնում inheritance-ի դեպքում։ Դե սովորական inheritance-ի դեպքում դուք նախատեսում եք, որ attribute-ները ժառանգելու եք։ Համաձայն եք։ Ո՞վ չի ուզում attribute-ները ժառանգի։ Շատ լավ է, չկա տենց մարդ։ City-ն, եթե ժառանգած է location-ից, տեսականորեն ինքը population եւ area։ Այս լրիվ իմ հիվանդ Երևակայացնան, ձեր մոտ սիթին կարա շատ ավելի լավ բաներ ունենա։ Եթե Երևանը փորձենք սահմանենք, տեսեք, ես Երևանի համար առաջին երկու արգումենտը տվել եմ, որը հետ գալով կտեսնենք, որ դա longitude and latitude-ն են։ Altitude-ը default արգումենտով 0-ն էր մնացել, name-ը default արգումենտով դատար կա մնացել, հա, շատ է գնացել։ Ստեղ city-ին տվեց longitude, latitude, population, area։ Տպել եմ։ Տեսեք, longitude, latitude դրել է իր տեղը, altitude-ը դրել է իր տեղը, population-ն ու area-ն դրել է 223 համապատասխանաբար։ Այսինքն ինքը ժառանգումներ աշխատեց։ Ես կարամ data class-երով ժառանգում կատարեմ։ Ոչ մի բան չի խանգարում ստեղ ինձ այդ ամեն գործողությունը անելու համար։ Մի հատ շատ կարևոր խնդիր կա, որը ասենք ցեղ թվում է ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ այնքան լավ է, մենք արդեն քիչ կոդ են գրում, ունենք ատրիբուտներ, որոնք դինամիկ իրանց համար ֆունկցիաներ են generate լինում, ինչքան լավ կլներ, որ ծրագիրն էլ ավտոմատ generate լիներ, չէ՞, ասենք create my business logic decorator լիներ ու մենք բան անենք, դա դնենք, բրծնենք, բայց ամենամեծ հարցը, որ ցեղ առաջանում է data class-երը, որ տեսնում են, ասենք ես ասում եմ init-ը, init-ը մեր համար էդի constructor-ն է, չէ՞, constructor-ը չի, բայց մեկը մենք ասում ենք, որ էդի constructor-ն է, ու բոլորը ասում են, որ հետ տվեք մեր ինիթը, որովհետև ես կոնստրուկտորում լիքը անելու բան ունեի այնտեղ, դուք չեք պատկերացնի ինչքան կարևոր գործ ունեմ ես այդտեղ, ու ես չեմ օգտագործի ձեր data class-երը։ Այստեղ շատ ցավալիորեն մենք ասենք հաջողություն ձեզ, որովհետև մենք չենք տալիս ձեզ, բայց Python community-ն ավելի բարի է ու ասում է, որ մենք ձեզ կտանք post init։ Այսինքն ես կաշխատացնեմ իմ data class-ի init-ը, խնդիր չկա, ես ուզում եմ տենց անեմ, ես decorate եմ արերանով, ինքը կսարքի այս բոլոր ատրիբուտներով եւ այլն ինչ որ ուզում եմ, հետո կանենք post init-ը ավտոմատ կկանչի։ Ես գրել եմ շատ լուրջ business logic, ստուգել եմ, եթե name-ը դատար կա, իրան unknown location եմ տվել, որը տեղի ունենում init-ը աշխատելուց հետո, հետեւաբար չենք տենում ինչա տպում, որովհետև չեմ տպել, մոռացել եմ տպեմ, բայց հավատացեք ինձ, որ այստեղ ինքը, եթե հետ գամ, այս name-ը, որ դատարկեր, այդ name-ի տեղը կգտնի unknown location, հետո post fact-ում։ Data class-երը շատ բարձ հասկացողություններ են, այսքանով վերջանում են, ժողովուրդ։ Կարևորը հիշել, հա, մի հատ sense nuance ասեմ։ Նայեք, longitude-ը, latitude-ը ես հայտարել եմ որպես attribute-ներ, դրանից հետո ունեմ altitude, որը ունի default value։
դրանից հետո name-ը չի կարող ունենալ default, չունենալ default value, որովհետև error-ը հերթականությամբ է գալիս։ Այդ ստանդարտ function-ի բանը նկարագրության մեջ էլ է, չէ՞, այտենց եթե դուք ունեք սկզբից արգումենտներ, որոնք չունեն default value-ներ, դրանից հետո պետք է մնացածը եւ այլն դաժան պատմությունը ծրագրավորումը։ Հետևաբար, եթե ես հետ գամ ժառանգմանը, եթե իմ parent class-ի վերջին attribute-ը վերջացել է default value-յով, ես այդտեղ չեմ կարող չունենամ default value-ներ։ Այդ միած համապատակում է։ Ես տենց էլ գիտեի։ Ես տենց էլ գիտեի, որ ամեն մեկը գիտեք մի բան, սա նոր feature-ը, Python 3.7-ում ավելացել, դրանից հետ վերցեմ չկա։ Պարզա սա դեռ հլը կհղկվի, կշտկվի, լիքը լավ բաներ կավելացվեն իր վրա։ Մի հատ կարևոր կետ կա, ես մտածում եմ, որ կհարցնեք, բայց չեմ թողի, որ հարցնեք, որովհետև սա սովված ենք։ Հարց առաջանում, բա performance-ը։ Գիտեք ինչ, ես կգրեի այս location class-ը, Python-ի runtime-ը կսարքեր իրան, իսկ հիմա դուք ասում եք հետևել, հա, կա մի հատ class, որը decorate-ա լինում բանես կոմենկում, ինչքան է որ զարմանալի չի, performance-ը բավականին լավ է, ժողովրդի performance impact համարյա թե չկա, ասեմ ավելին, եթե դուք ունեք շատ մեծ class, իսկ tutorial-ներում ամենամեծ class-ը որ կար ուներ 75 attribute, 75 attribute-ans class-ը parse-անել ավելի դանդաղ է, քան թե data class-ով իրան ներսից set անել dictionary-ին։ Դա մի հատ պարադոքս կա։ Այնsort ինքը շատ ավելի լավ է աշխատում։ Այս դոկումենտացիան ես նաև data class-ի implementation-ի link-ն եմ դրել։ Ինքը implementation-ը purely Python-ով։ Եթե դες հետաքրքրում ա թե դի ոնց է աշխատում, ինչքան ֆունկցիաներ են գրած, ինչքան class-եր են գրած, մեջը բավական հետաքրքիր բան ա գրած, այնտեղ meta class-երով խառը մի խոսքով 70%-ը չեմ հասկացել, նա ասաց հասկացել եմ։ Implementation-ը կա, ինքը հիմնված է PEP 557-ի վրա, այդտեղ նկարագրած է խի են է սարքել, ինչ պատճառներ կա, ինչն է դեռ թերությունը, ոնց են պայքարել իրար դեմ, ով է զոհվել այս արանքում, ով է մատեր կորցրել, այդ սա այդտեղ գրած է, մեկ էլ երկու հատ մանը իմ կարծիքով լավ tutorial-ի link, եթե ես ձեզ դա լավ չասեցի, դուք այստեղից կարաք նայեք ու ասեք, որ դուք իսկ պրատ բաներ ես ասել։ Այսքանը ժողովուրդ, շնորհակալություն։ Annotation-ը գրել ես, կարաս չգրես։ Չէ, այդ պարտադիր պայմանն է, քանի որ ինքը init-ը սարքելուց պետք է հասկանա մոտավորապես ինչ տիպեր պետք է փոխանցի, data class-երում type annotation-ները պարտադիր են, այսինքն Python 3-ի տեսանկյունից դա առաջին տեղն է, որտեղ ստիպում է որ մանը քո variable-ները annotate անես։ Okay։ Էլի հարցեր, մենք 1-2 հարց կարող ենք։ Այո։ Օպտիմիզացիա թղթի մասին երկու բառով պատմեք կլասերի մեջ տվյալները։ Ну, օպտիմիզացիա ասած հետևյալն է անում, եթե class-ը ինքը sealed չի, այսինքն հնարավորություն է տալիս դինամիկ attribute-ներ ապահել, то այդ ինքը attribute-ները պահում է dunder dict dictionary image։ Հա, կամ եթե ինքը sealed-ը պահում է մանը slots-ի մեջ ավտոմատ։ Հետևաբար եթե նախ դուք իրան սարքում եք frozen slots-ը դնում ա, ինքը ավելի քիչ memory օգտագործում։ Բոլորը գիտեն, որ sealed class-երը ոչ dynamic class-եր, լավ sense ասեմ, հա, իրանք շատ ավելի քիչ memory են օգտագործում։ Այդտեղ կա sense մի հատ բան, իրականում named tuple-ների վերջին օպտիմիզացիայի պատճառով named tuple-ները դեռ ավելի արագ են, քան frozen բաները, class-երը, բայց փորձում են իրանք optimize անեն, որ հա ման դուք արդեն sealed class-երը ցենս սարքեք։ Հիմա ինչ վերաբերվում է նրան, բա դինամիկներ դեպքում dict-ը որ ասում եմ, հա, ուրիշ բանա, երբ որ դուք dict-ը միանգամից assign եք անում, հա, այսինքն ես ասում եմ, կա մի հատ dict, որը 7000 հատ element ունի։ Всё, դա գնաց memory։ Ուրիշ բանա, երբ որ ես տողարտող parse եմ անում, ու ես այդ dict-ը սարքում եմ։ Ինքը օպտիմիզացիա որպես եսի մինչ օպտիմիզացիա չի, որտեղ ամեն դեպքում դա Python runtime-ն է կատարում, բայց համեմատական որ մենք բերենք, ասենց ուղակի դրանից է ելնում, որ decorator-ը, որը runtime-ում աշխատում է, այդքան overhead չի առաջացնում Python-ի վրա, ու ընդհանուր բանը։ Քանի տոկոս արագագործություն է ավելի։ Համեմատումներ չկան իր անկեղծ թվերի հետ կապված, ուղղակի PEP-ում որ նայեք, հենց proposal-ում լուրջ խնդիր էր առաջանում, բայց ոնց ալնում որ decorator overhead չի առաջացնում, իրանք համեմ ընդհանուր բոլոր տեղերը դեռ որ գրածա որ equivalent են իրանք, չեն ասում որ ավելի լավ է աշխատում, просто նշում են որ չկա overhead։ Ես անձամբ չեմ փորձել, չեմ նայել։ Поговорить за перформанс, за цели, Элли, не будь соверчи, Харца? Че?
Okay, շատ շատ մերսի Վլադ։ Ձեզ նույնպես։